Ես էլ եմ նույն բանը ասում, որ այդ նույն հրավիրյալ գեներալը, որ զեկույց է ունեցել պաշտպանության եւ անվտանգության հարցի հանձնաժողովում, պետք է նույնպես հրավիրյալ լինի նաեւ այստեղ։ Մենք դեմ չենք, որ գլխավոր քարտուղարը զեկույցն է, որովհետեւ նշեցի, թե ինչ եմ ուզում լսել գլխավոր քարտուղարից։ Ինչը ԳՇ-ի գեներալը չէր կարող ասել, պետք է ասի գլխավոր քարտուղարը։ Բայց ԳՇ-ի գեներալը պետք է ասի, այն ինչ որ երեք ասելա պաշտպանության հանձնաժողովի նիստում։ Հիմա դուք չեք հրավիրել այսօր այդ մարդուն, որ ձեր քաղաքական կամքի դեմ գնացող զինվորական չլինի այս դահլիճում, առայն որովհետև զինվորականը զինվորական է, քաղաքական մարդ չի, ասեց հա կարանք այսօր էլ հանեն ռազմական դրությունը։ Նայեք տեսագրությունները, խնդրում եմ հրավիրել գեներալին, թող գա իր զեկույցը ունենա։ Շնորհակալություն, ես շատ շնորհակալ եմ ձեզանից։ Նա ասելա, որ պատրաստ է նաև։ Արձագակում եք, պարոն Գորգասյան։ Կարծում եմ մի բառով ուղակի պարոն Քոչարյանին ավելի շուտ արձագանքեմ։ Պարոն գեներալը նշեց, որ արդեն իսկ պատրաստ է կառավարության որոշումը։ Ինչինի պատասխան, ես համաձայնվեցի մի քանի օրով ուժի մեջ մտնելու հետաձգել, բայց ոչ ձեզանից, ոչ գլխավոր շտաբից, ոչ կառավարությունից որևէ առաջարկ այդ առումով չստացանք, այսինքն նպատակը անորոշ ժամկետով հետաձգելն է սույն պրոցեսը։ Թագուհի Թովմասյան։